Ողջույն սիրելի աղջիկներ։ Այսօր կխոսենք հղիության 7-րդ շաբաթի մասին եւ թերևս առաջին երրամսյակում սա ամենա ոգևորող ու հաճելի շաբաթն է, որովհետեւ 7-ից 8 շաբաթականի ժամանակ արդեն հնարավոր է լինում լսել փոքրիկի սրտի բաբախը։ Փաստացի սա առաջին բանն է, որ կարողանում ենք լսել կամ տեսնել մեր աչքով, հա, մեր փոքրիկի հետ կապված, քանի որ առաջին էխոյի ժամանակ շատ փոքրիկ է բալիկը եւ բնականաբար չենք տեսնում որպես բալիկ, ուղղակի տեսնում ենք, որ ինքը կա, հա, իսկ սրտի բաբախը արդեն այն առաջին բանն է, որից հասկանում ենք, գիտակցենք, որ վայ, սա ուրեմն ուրիշ մարդուկ է, առանձին մարդ է, հա, իմ ուրեմն փորիկի մեջ սրտիկ է բաբախում։ Ես արդեն նշել էի, որ 7-րդ շաբաթում ինձ կանչել էին, որպեսզի փոքրիկի սրտի բաբախը լսեն, եւ գնացի ստուգման։ Նույն էխոյի սենյակում են անում, արդեն մի փոքր այլ գործիք է, կամ հնարավոր է անգամ հենց գինեկոլոգը իր սենյակում ունենա այդ գործիքը, որով լսում են բալիկի սրտիկը։ Ընդհանրապես անցավ է, ոչինչ մենք չենք զգում, հա, ուղղակի նորից ինձև փորիկի վրա դնում են, ու բաբախը, եթե ուզում եք, կամ հավանաբար իրենք էլ առաջարկեն, կմիացնեն բարձր, դուք էլ կլսեք։ Բնականաբար փոքրիկների բաբախը ավելի արագ է, քան մեծերինը, իրենց սրտիկը շատ ավելի արագ է բաբախում։ Շատ հաճելի է մի քանի ակնթարթը, երբ լսում ես փոքրիկի սրտի բաբախումը։ 7-րդ շաբաթական ստուգման ժամանակ միայն դա արեցին իմ դեպքում, մենակ սրտիկի բաբախը լսեցին, միացրեցին, ես էլ լսեցի, համոզում ենք, որ սրտիկը արդեն բաբախում է, փոքրիկը առողջ է ու ուղարկում են տուն։ Սովորաբար Աստված մի առած է, բայց եթե կա վիժում, այս ընթացքում արդեն երևում է, եթե ներողություն, ոչ թե վիժում, չզարգացող պտուղ եթե լինի, արդեն 7-րդ 8-րդ շաբաթում, եթե սրտիկի բաբախ չեն լսում, արդեն մի փոքր անհանգստանում են, գուցե ձեզ նորից կանչեն 1 կամ 2 շաբաթ հետո եւս 1 ստուգման։ Այդ դեպքերի մասին չգիտեմ, եթե եղել են նման դեպքեր, ես կխնդրեմ պատմեք, որպեսզի իմ սաղջիկներն էլ իմանան ինչ սպասել։ Ուրեմն 7-րդ շաբաթում ստուգեցին միայն սրտի բաբախը, ինձ հետ նշանները թերևս նույնն էին, ինչ որ նախորդ շաբաթում, էլի շատ ուժեղ սրտխառնոց բոլոր ուտելիքների հոտերից, էլի շատ հոգնածություն, շատ քնկոտություն։ Այս հղիության ընթացքում ցոտ հաճախամիսությունն է շատ։ Տրթատի ժամանակ ես հիշում եմ, որ վերջին ամսիներից մոտ այսպես ակտիվ, հիմա առաջին իսկ օրվանից աննկարագրելի հաճախամիսություն կա ինձ մոտ, անգամ գիշերները, եթե ես անգամ քիչ հեղուկ եմ խմում եւ նույնը պարկեցի, նորից անթատ 1 ժամ, 1-2 ժամը մեկ արթնանում եմ, չնայած հիմա արդեն ավելի պակաս է թերևս, մի փոքր ավելի քիչ եմ գնում, միգուցե 2-3 անգամ միանգամից գնամ ու հետո ամբողջ գիշեր քնեմ մինչեւ լուսաբաց։ Եվ կա տրամադրության փոփոխությունը, նորից շատ ուրախ, շատ տխուր, հա, շատ կտրուկ փոփոխություններ կան տրամադրության։ Մնացած նշանները նույնն են, փորիկը չի երևում դեռևս, ոչ մի փոփոխություն չկա փորիկի դաշրջանում, եւ որևէ այլ նշաններ դեռևս չկան 7-րդ շաբաթվա հղիության հետ կապված։